Ժամանակ մի կորց ու կարթա ընթերցանության հանրապետական մրցույթն ավարտվեց։ 2011 թվականի մայիսից 4000 դպրոցականներ են մասնակցել մրցույթին, 800-ը անցել կիսաեզրափակիչ, հաղթել են 55-ը, նրանցից 7-ը Մայրաքաղաքի դպրոցների աշակերտներ են։ Դպրոցականների շրջանում ընթերցանության առաջին մրցույթը կայացել է Երևանի քաղաքապետարանի և Edit Print հրատարակչության գործակցությամբ։ Արդյունքներից կազմակերպիչները գոհ են։ Մրցույթը թև է վնդացել դպրոցականների թվանակի փոքրն ու կումով, սակայն մեծ ողքեվորությամբ։ Շուրջ 10 ամիս դպրոցականները կართացել են առաջարկված գրաֆընջերը մրցութային օրերին պատմել հանձնաժողովին, վերլուծել անգլերենով որոշած մեջբերումներով եւ ասմունքել։ 55 հաղթողներից 41-ը հրախուսական, իսկ 14-ը մրցութային եւ հատուկ մրցանակային տեղեր են զբաղեցրել։ Հաղթողները նվերներ են ստացել կազմակերպիչներից, ինչպես նաեւ Հայաստանի հանրապետական ուսակցությունից։ Ուսակցության կանանց խորուրդը 41 հրախուսական մրցանակակիրներին գրքեր ու բառարաններ է նվիրել իսկ տարիքային երկրորդ խմբի հաղթողը Երևանի քաղաքապետարանից որպես ապարկև netbook-ե ստացել։ Ընթերցանության առաջին մրցույթը նվիրված է եղել Երևանը 2012 թվականին ղրկի համաշխարային մայրաքաղաք հռչակելուն եւ հայկական գրատպության 500-ամյակին։ Իսկ մրցույթի ամփոփիչ միջոցառումը մայրենիի Օրվան, որի կապակցությամբ Երևանի քաղաքապետարանը պատվողերով ու շնորհակալներով է ցարքեվածրել մի շարք մշակութային գործիչների հերոստահ հողորտումների հեղինակների եւ ուսուցիչների։